գնալով ավելանում ենք, շատանում ենք ու համարձակ մարդիկ գալիս են, միանում են մեզ, օր-օրի, ժամ-առ այդ թիվը ավելանում է։ Իմ իմացած իջևանցին այն մեկը չի, որի մասին բոլորդ մտածում եք, որովհետև իջևանցին հյուրասեր, պարզ, ճշմարտախոս, անկեղծ մարդ է։ Քաղաքական դաշտի ամենամեծ վրիպակը Նիկոլ Փաշինյանն է, եւ ես վստահ եմ, որ հունիսի 7-ին մենք այդ վրիպակը բոլորով միասին սրբագրելու ենք։ Ամենամեծ հնարավորությունը իրականում մենք ունենք հիմա։ Հիմա է ամենանպաստավոր մթնոլորտը, ամենամեծ հնարավորությունը փոփոխության։ Եվ պետք է մարդիկ, ովքեր հանկարծ մտադիր են այս իշխանություններին ձայն տան, հստակ պատկերացնեն, որ ամիսներ հետո իրենց ստիպելու են գնալ ընտրատեղամաս, որպեսզի Սահմանադրության փոփոխություն իրականացնեն, առաջիկայում մեր երկրի տարածքներից նոր տարածքներ են հանձնվելու, դրա անոնսը բացահայտ են անում։ Հունիսի 7-ին քվեարկել 17-ի համար։